Եվրամիության անվտանգության ու պաշտպանության մասին տարեկան երկու բանաձևերը շատ հստակ ամրագրում են Թուրքիայի ու Ադրբեջանի վայրենի լինելու փաստը։ Եվրախորհրդարանը նախ կոչանում միջազգային քննություն սկսել Լահաբեկիչներին Արցախ բերելու, կասետային ու ֆոսֆորային արգելված զենքեր կիրառելու շուրջ, պատժել մեղավորներին, վերադարձնել գերիներին, պահպանել մշակութային կոթողները։ Եվրախորհրդարանը Թուրքիային կոչ է անում չմիջամտել Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, այդ թվում Ադրբեջանին ռազմական աջակցություն չցուցաբերել։ Խորհրդարանը դատապարտում է Թուրքիայի կողմից Ահաբեկիչներին Լեռնային Ղարաբաղ տեղափոխելը, ինչը փաստել են միջազգային դերակատարները, այդ թվում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները։ Հայաստանի արտգործնախարարությունը հատկապես կարևոր է համարել, որ Եվրախորհրդարանը թուրք-ադրբեջանական հանցագործությունները փաստելուց բացի նաև ընդգծել է, որ դրանք չպետք է մնան անպատիժ։ Մենք կարևորում ենք միջազգային հանրության ջանքերը ի դեմս նման բանաձևերի, նպաստելու պատերազմի պատճառների և հետևանքների վերացմանը, որը ըստ բանաձևի ենթադրում է նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի տևական լուծումը և Արցախի ապագա իրավական կարգավիճակի որոշումը համանախագահների առաջարկած հիմնարար սկզբունքների հիման վրա։ Արտգործնախարարությունը նշել է, որ Եվրախորհրդարանի բանաձևերը ևս մեկ անգամ փաստել են, խնդրի հիմքում Արցախի ինքնորոշման իրավունքն է։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։